Բարի օր մեր հայրենասեր, ֆլեշմոբասեր հայ հասարակությանը։ Ուրեմն Յաթրջի ֆլեշմոբի ակցիայի շրջանակներում ընդունում եմ մեր եղբոր Հարությունյան Մելոյի կողմից ինձ ուղղված հրավերը եւ մեծ հաճույքով մասնակցում եմ այս հայկական ավանդապահպան ուրեմն ֆլեշմոբ ակցիային։ Ես գտնում եմ, որ այս ֆլեշմոբի գործողությունը ավելի իմաստալի է, քանի որ այն իր մեջ ներառում է այն միտքը, որ հայ մարդը որտեղ էլ որ լինի, տանը թե դրսում, ինչ տեսակի եւ ինչ քանակի ալկոհոլային խմիչք էլ որ օգտագործի, միշտ պահպանում է իր գիտակցությունը, տիրապետում է իր մտքին եւ երբեք գերի չի ընկնում ոչ թշնամուն, ոչ խմիչքին։ Խնդրեմ, ցուցադրեմ իմ օղին, հա, սա մաքուր հայկական օղի է, գրված է տալկա։ Այսինքն այս օղին պատրաստողը, շշալուծողը պատկերացրել է, որ ինչքան էլ որ ժողովրդից սրա համար հիմա գումար է վերցնում, մեկ է վերջում այդ գումարը հետ տալ կա։ Ու մի օր հետ են տալու, ժողովուրդ ջան, լավ ա լինելու սաղիս համար։ Նաև մի քիչ ուզում եմ ավելի մշակութային երանգներ տամ այս ֆլեշմոբ ակցիային, ու հիմա սկսեմ արդեն հիմնական գործողությունները։ Խնդրեմ, կարող եք համոզվել, որ սա իրոք օղի է եւ իսկական հայկական օղի, բացված չի, ես հիմա կբացեմ այն եւ կլցնեմ։ Ուրեմն բիբարի մեջ, բիբարն էլ բավականին կծու է, վստահեցնում եմ ձեզ, խնդրեմ, լցնենք սա, վահ, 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 լցվում է ժողովուրդ, լցվեց, օպ, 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 չթափես, չթափես, սպասի, ուրեմն ինչ ասեմ, հայ ժողովրդի կենացը, գնաց։ Փիթի բորան, մութ գիշերին, պտտում էր ֆեդային, փամփուշտները խաչկապ կապած, մոսի հրացան ուսերի, փամփուշտները խաչկապ կապած, մոսի հրացան ուսերին։ Թիկունքդ լայն, թևերդ ուժգին, կռնակդ ամուր, պինդ պողպատ, թիկունքդ լայն, թևերդ ուժգին, կռնակդ ամուր, պինդ պողպատ, սիրել գիտես, կռվել չգիտես, դու հսկա երիտասարդ, սիրել գիտես, կռվել չգիտես, դու հսկա երիտասարդ։ Ախ, ֆեդայիններ, ջան ֆեդայիններ, ձեր մայրերը ձեզ ղուրբան, Մշո Սուրբ Տան, Սուրբ Կարապետ, ձեզի լինի պահապան, Մշո Սուրբ Տան, Սուրբ Կարապետ, ձեզ լինի պահապան։ Ամոթ է քեզ, հազար ամոթ, որ զենք չունիս քո ձեռքին, ամոթ է քեզ, հազար ամոթ, որ զենք չունիս քո ձեռքին, մինչ քո եղբայր կռվի դաշտում տապալում է թշնամին, մինչ քո եղբայր կռվի դաշտում տապալում է թշնամին։ Ձեռք տուր եղբայր, երդվենք այստեղ, թողնենք պարտքը աշխարհի, ձեռք տուր եղբայր, երդվենք այստեղ, թողնենք պարտքը աշխարհի, երթանք կռվենք առյուծաբար, ի սեր ճնշված հայ ազգի, երթանք կռվենք առյուծաբար, ի սեր ճնշված հայ ազգի, երթանք կռվենք առյուծաբար, ի սեր ճնշված հայ ազգի։ Ջան։ Ֆլեշմոբ ակցիայի շրջանակներում հրավեր եմ հղում առաջին հայկական ճակատ երկրպագուների շարժման հիմնադիր անդամներին Սամվել Մովսիսյանին և Սերգեյ Ջանջոյանին։ Դե տղեկ ջան, ձեզ տեսնեմ։